կոնշիկ պիրաժոկ, ես ինչ ես արավոտվեցնած կես ճամպրուկըդ հավաքում։ Ինչ ես արտագաղթի դեմքով նայում վրաս բան եմ հարցնում։ Չգիտեմ, ազիկ, ասեմ քեզ թե չէ։ Ինչ հետ ուր ես գնում, որ չես ուզում ինձ ասել։ Ես տեղ եմ գնում, որ ուզում եմ քաղմասը չիմանա։ Եթե ուզում ես քեզ ասեմ, պտի երդվես, որ քաղմաս չէ զանգի։ Ինչի հարսի ազիկ ես տղենա, որ քաղմաս զանգի, հա։ Լավ, երդվում եմ ջեմուլկին։ Այ պապայի մամայի թանկարժի զարև չեմ զանգի։ Տիկ, ես արդեն պատրաստվել եմ, հեսա Վարդանին ասեմ ու հենց դուրս կամ կզանգեմ քեզ։ Վարդան, Վարդան, այո, Վարդան, արթնացիր, քնաթաթախ թաթիկները պաչեմ, թաթիկները պաչեմ։ Վարդան, վեր կաց, ես գնում եմ։ Սրտիկս, ուր սենց առավոտ շուտ։ Հոգիս, ես չեմ կարողանում քնել, երբ որ աշխարհում այդքան անարդարություն կա։ Սրտիկս, որ խնդրեմ, մի հատ չես կրկնի այդ նախադրությունը։ Հոգիս, ես չեմ կարողանում քնել, քանի դեռ աշխարհում այդքան անարդարություն կա։ Այվա նորմալա, թե չէ ինձ թված խարաբ է եղել։ Ի՞նչ նա խարաբ եղել, Վարդան։ Դե, երևի ինչ-որ բան խարաբ է եղել ես աշխարհում, եթե դու չես կարում հանգիստ քնես։ Այո, սիրելիս, եվ այդ բանը բնությունն է, այն ոչնչացման եզրին է։ Ծառերը կտրվում են, գետերը ցամաքում են, օդը աղտոտվում է, իսկ մարդիկ աչք են փակում այդ ամենի վրա ու իրենց լրությամբ նպաստում են բնության վերջնական ոչնչացմանը։ Թատիկները պաչեմ, չի կարելի այդքան բարի լինել, ոնց որ դու ես։ Մի քիչ անտարբեր եղի, մի քիչ թքած ունեցի այդ ամեն ինչի վրա։ Վարդան, դու գիտես, ես այդպես չեմ կարող, ես պետք է պայքարեմ, ես պետք է ընդվզեմ։ Իսկ կարելի է իմանալ, է տուր ես գնում ընդվզելու։ Այս անգամ թռչկանի ջրվեր, մենք պետք է պահպանենք բնության կողմից մեզ տրված այդ հրաշալիքը։ Մենք ովքեր։ Մենք բնապահպաններս։ Դմաշտոցի պուրակից հետո եք տենց ոգևորվել։ Վարդան, բնապահպանական խնդիրներ կան ոչ միայն Մաշտոցի պուրակում, այլ Հայաստանի բոլոր մարզերում։ Լավ, ամոզեցին, ես էլ եմ հետդ գալի, չմեռան Գրինփիս էլ դառան։ Վարդան, հենց էտա դու պետք աստեղ մնաս, եթե Երևանում շտապ ինչ-որ բան պետք լինի, մեզ այստեղ վստահելի մարդ է հարկավոր, դու մեզ պետք ես թիկունքում։ Ոնց ասես թատիկները պաչեմ, բացարի քեզ ճանապարհ դնեմ, շորտիկներով ես, հանգարծ են հալալ զուլալը ռեպլիկ մեպլիկ չգցել։ Պետք չի սիրելիս, տաքսին դրան դեմը սպասում ա։ Դե ուրեմն միջև դուրը ճանապարհ եմ, հանգարծ են ազիկա ջեմայա ռեպլիկ մեպլիկ չգցել։ Գնում եմ Ռաստով։ Հայձյասը մամա պապը Ռաստով։ Չոտ ես ջոգիր, ես գնում եմ կին ավտարիտետների երորդ Վսեսայուզնից խոտքի։ Իսկ ովա վարելու այդ խոտկան ձեմուլ։ Որ ասեմ Նազենի Հովանիսյանը կհավատաս։ Դրա համար էլ գնում եմ, որ վարեմ զղկուն։ Բեր
ակնոցը թրծրել ես, չէ՞։ Այդ ակնոցներից շուշեքը մանր-մանր կջարդեմ, բրդուճ կանեմ ու կկերցնեմ։ Արխային ջիգար, եթե նույնիսկ չզսպեմ ինձ ու զանգեմ քաղմաս, ոչ ոք այդ օպերատիվ տեղեկությանը ընթացք չի տալու։ Էդ ինչի՞։ Ձեր պատկերացրու ջիգար, ես զանգում եմ, ասում եմ, որ մեր հավաքարարը գնում է Ռաստով ավտարիտետներից խոտկայի։ Որ ասես հավաքարար, ընթացք չեն տա, բայց որ ասես կորտանից ջեման, կսկսեն հետաքրքրվել։ Ճիշտ է, նայիչ պայմեցի, որ կարելի է զանգել այդպես ասել։ Ես գործ տալը միջիցը դուշ չի գալ էլի, ես էլ ուզում ես ընթացքում քեզ ես տանը սմատրիաշի թողեի։ Սմատրիաշի? Այդ որն է, այդ որն է, այդ որն է։ Դե այդ ոնց որ ինձ այնց հետո երկրորդ մարդը, ես տան ասիչը, քանի ես դե չեմ։ Հա, չէ ուզենա տենց բան։ Չէ ուզենան որն է, ես ստեղծված եմ սմատրիաշի լինելու համար։ Դե ուրեմն պայմանավորվեցինք, բայց դեռ միատ շատ վտանգավոր մոմենտ կա ձիք։ Եթե ինչ-որ մեկը զանգի քաղմաս, ու ինձ գան հավքեն տանեն, քեզ, որպես իմ աջ ձեռք, մի 20 տարով կնստացնեն։ Ես գրտնակս ինչու ես տանում։ Որտև տամոժնիով ավելի հեշտ է գրտնակ անցկացնել, քան կալաշնիկով։ Հացիկ, այդ սխոտկեն անկանխատեսելի ու վտանգավոր միջոցառում է։ Սայուսի ամենադաժան ռոժերը դեն ավակվելու։ Լուսկա Մագադանսկայա, Նինո Պատունսկայա, Լուպկա Ծուլպան, Ռոզա ու Գրոզա։ Կարող անենց պատահի, որ ես վաբշե չվերադարդամ Ռաստովից։ Չեմ ուրքին մի ասատենց, ես կեզ սպասելու եմ։ Սպասես Ռաստովից գամ, տես ինչ գործեր ենք անելու, ջեմը ու ածիկանուները սաղ քաղաքով թնդալու են։ Ջեմ ջան, ես դու էլ ես գնում թրշկանի ջրվեր։ Ինչելով է գնում թրշկանի ջրվեր։ Ես, Աձիկ։ Էլի ծառատունքի։ Կատակելու ժամանակը չի, բնությունը ոչնչացման եզրին այ համբալ։ Ես հասկանում եմ էկոլոգիական բարդ խնդիրները, որոնք հասունացել են մարդկության էվոլյուցիայի այս փուլում, բայց պալյուբոմ ու համբալը տատատա։ Գրագը տաբարուտ կայր։ Ջեմ ջան, չասիր, բա ուր ես գնում։ Վարդան, գնում եմ Ռաստով, բայց կներես, սաղի ներկայությամբ չեմ կարա բարձրաձայն ասեմ ինչ պատճառով։ Դե լավ, ես ուշանում եմ, կապի մեջ կլինենք, Վարդան։ Տատիկները օդային պաչեմ, տատիկները օդային պաչեմ։ Ջեմ ջան, ասում ես Ռաստով ինչի համար ես գնում։ Վարդան, ճիշտը համաշխարհային կրիզիսի մեջ ա, ու այդ պատճառով կինավտարիտետներով հավաքում ենք սխոտկի, որ հասկնանք այդ ճգնաժամից ոնց ենք դուրս գալու։ Ջեմ ջան, բայց արժեր սրա մոտ է տամեն ինչի մասին խոսալ, ոտդ քաշիր զանգելու է քաղբաս։ Գժվել ես, Վարդան, ինչի Աձիկա է տղերա, որ զանգի քաղմաս։ Հետո ինքս դե իմ փոխարեն Սմատրիաշի ա մնում, հո չի զանգի, ինքը իրա վրա գործ տա։ Ու վաբշե կապը պահելու ենք մենակ Աձիկի միջոցով։ Չերես Աձիկ, Ջեմա։ Չերես Արեշցի Աձիկ, առա։ Ի
Լավ, ջեմ ջան, ոնց ասես։ Դե բարի ճանապար։ Դե դավադիկ։ Դավաջիկար։ Ուշադ ես կլնես ածիկ։ Արխային գնա ջեմուրքին, ամեն ինչ օքայ լինելու։ Հասնես տեղ մի հատ քսիվա ուղարկի հանգիստ լինեմ։ Ես ոգևորվել արա, ջեման որոշրա սա աշկավա, դլի մի քանի որ գործի չգա, դու էլ ես հավատացիր, որ գնացլ է կինը ավտարից հետրիս խոտքի, հա? Ինչի դու կհավատաս, որ Մոնիկան գնացելա թշկանի ջրվեշ, ես չեմ հավատա, որ ջեման գնացելա սխոտքայի? Էլի սկսիր լեզվի տալ արա? Արա է, մողեսիկ, էլի սկսեցիր տեղեշ մերել արեշցի աջիկին. Ես ժեման ոտը քաշս տնից սկսեցիր արագի մեջ հաբրգել, թե չը լսեցիր իրանից հետոս մատրիաշում նշանակեց. Քո հետ է մարա, խոսա, դեմըտ փոսա, բողդուխը ստանամ. Սա քեչալ է սու անտրամատիր, ջերմություն չկար բարևիտ մեջ, ո բան չի պատահել, կարծես թաղցըտ հավք է իչել կոհը պարտու սերին։ Անտրամատիր եմ զուլար։ Ինչ չէ պատահել։ Հերս երկու ոտը դրելը մի կոշիկի մեջ, ասումա պտի պսակվես։ Իսկ դու? Ես էլ երկու ոտս դրել եմ այդ կոշիկի այն մյուս թայի մեջ ու ասում եմ, որ չեմ պսակվել։ Արժանի ակարված ես տվել քաղկենի հայրիկիդ ոտնածկությանը։ Ուղակի զարմանալի է, ինչու հայրիկը դվդրուկ նիստավո նիսիվո որոշեց քեզ ամուսնացնել։ Ասումա թորնել եմ ուզում, որ մեռնելուց ելնեմ, գոնե մեկը ելնի մի բաժակ ջուրտա։ Բա դրա համար արժի ամուսնանալ, քուչի ջայներից մեկին կկցենք մեռնող պապայիդ, ջրամատակարարումը կիրականացնի, համ ծերերը գող կմնան, համ էլ երիտասարդների գործազրկության խնդիրը կլուծենք։ Եա, ու էլսի դկսուհի, ես ու։ Սպասի չպատասխանես, փորձեմ գուշակել, դու գնում ես Ռաստով, կին ավտարիտետների երրորդ սեսայուզնի սխոտկային։ Եկա մարդ է զուլալ, իչ սխոտկա։ Իս շապատով գնում եմ մի քիչ դնջանամ։ Նայեք հա, ենտ կարագյորզյան եղբայրներին բան չասեք, այդ հարիֆների խապել ասել է, որ գնում եմ Ռաստով սխոտքի։ Ջեմ ջան, այդ ճիշտ ու պանյատկեն թողում ես անտեր հետս հանգստանաս։ Հեքյա մարդ ես հալալ, հլ հեքյատներին ես հավատում։ Դոդիկ։ Բարև ձեզ։ Տաննա։ Ոչ, գնացելա թրշկանի ջրվեժ։ Հետ որտեղը։ Թրշկանի ջրվեժը գտնում է Շիրակի և Լորու մարզերի սահմանում, Փամբակ գետի Ձախակողմյան վտակ, Չիչխան գետի վրա։ Լսի այ վազողտող, մի քիչ կամաց խոսա, բան չենք հասկանում։ Բայց ինչ կա չհասկանալու, Մոնիկան գնացելա թրշկանի ջրվեժ։ Ինչ Մոնիկա, մենք Կարլենի չի մասին էինք հարցնում։ Աշկես ձեր մոտ մի հատ ուղեղի ծալ կա, այն էլ ընդհանուր։ Եկել է Կարագյոժանների օջախ Կարլենի չեք հարցնում, գնացեք Կարլենի չի տուն։ Հա, բայց Կարլենի չի տան ճամփեն սենց էր, ես գրել էի։ Վարդանի տուն, դրան զանգ, համբալ, բալկոն,
Կարլենիչ։ Ինչ Կարլենիչ արա։ Աղջիկներ, ես ներեղություն եմ խնդրում ես անախորժության համար, որ ձեզ այսքան կանգնացրեց դրան մոտ։ Ինչ ձեզ հյուրասիրեմ, չայ կովը պատանցում եմ։ Դե հելը սկզբի համար կովը։ Իդեպ անախորժությունը հենց հիմա կգնա ու կովը կդնի։ Նա, ինչ հարաշցի աջիկը այդ տղեն, ա, որ միատ չհարսնի կովեն դարը, թե քաղցր։ Ես առանց պեսոք, իսկ ինձ քաղցր։ Հա, բայց դու դառն էր խմում։ Հա, եթե դառն եմ խմում, դառը դիր։ Երեխեք ջան, դե ինչ եք դրան մոտ կանգնել, անցեք ներս։ Իմի ջանս, մենք չծանոթացանք։ Ես Կոկոն եմ, իսկ ես Լուլուն։ Այդ դեպքում ես Վավան եմ։ Բայց ես ամեն ինչից ես լավ հոտ չեմ առնում։ Կարլենիչը եթե իմացա, որ մենք սրանց պերիխվատ ենք արել, Կոկոին կվերցնի կմցնի Լուլուի մեջ, Լուլուին կմցնի Վարդանի մեջ, Վարդանին կմցնի… Մի խոսքով, բոլորիսս մատրյոշկա կհավաքի։ Տատիկները պաչեմ, տատիկները պաչեմ, մախա։ Բայ հիմա ինչ ենք անելու։ Առաջարկում եմ միավորվենք տատիկները պաչելու գաղափարի շուրջ։ Այսինքն։ Այսինքն բարձրանում ենք իմ ննջարանը ու Վավա Կոկո Լուլու, Լուլու Կոկո Վավա, Վավա Կոկո Վավա Լուլու, Վավա Վավա, այս մեկը պետք էր։ Աշկիս ես հարիպը չգիտի, որ սրանք Մոնիկա ընկերուիներն են, երևի պետք է ասել։ Չնայած մյուս կողմից էլ չայ կոֆեից արդեն 5000 դրամ փող եմ բռնել։ Որս էլ շարունակվի, ես պատկերացնեմ, թե ինչքան փողա կպնելու պատանցու եմ իրս։ Լսի տանցոր ջիսկո, արի հիմիկվա այն սաղ չոտկի պայմանավորվենք, որ հետո անախորժություններ չլինեն։ Ինչ պայմանավորվեն, ջիգար։ Դե նայի, Մոնիկան ու Ջեման գնացին ու իրանց փոխարեն եկան ես 4 հրաշալիքները։ 4? Այլի, Կոկոն, Լուլուն ու Լուլուի 2 հրաշալիքները։ So? Ու ես որպես իսկական հայ պտի օգտվեմ հանգամանքների այսպիսի դասավորությունից։ Յա, բայց հատիկները պաչեմը։ Ազիկ, դու թատիկները համատեցիր հրաշալիքների հետ։ Լավ, ինձ հետ ինչ ես ուզում պայմանավորվել։ Ես ուզում եմ, որ մենք հավասար բաժանենք անսպասելի վրա հասած այս երջանկությունը։ Հավասար? Իսկ ավելի կոնկրետ, Կոկոն ու Լուլուն ինձ ևս 10,000 դրամ քեզ։ Եղավ քեզ, ազիզ ջան։ 10,000-ով ինձ զսպեմ ու Մոնիկային ոչ մի բան չպատմեմ։ Եվս 20,000 դրամ քեզ։ Եղավ քեզ, ազիզ ջան։ Եվս 50,000 դրամ։ Եղավ քեզ, ազիզ ջան, ռաս, եղավ քեզ, ազիզ ջան, վա, եղավ քեզ, ազիզ ջան, տրի, վաճառված է։ Միշտ երազել եմ գալ մի օր Վարդանի տուն և տեսնել բազմոցին նստած 2 ակադեմիկոսի, բայց այսօր այդ օրը չէ։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև, ծյոց։ Հուսով եմ դուք անուններ ունեք։ Ես Լուլուն եմ։
Իսկ ես Կոկոն։ Շատ հաճելի է, ես Սեսեն եմ։ Պարկին սերալ։ Դե գնացինք, սպասյածիք, մաման այկ է, Կոկոն ուլու հետ խոսումա։ Դե աշկատ լույս, բայց կես փող հետվող չկա, հա։ Պետչի, քանի մաման ստեղա նենց են կանում, Յանի, Կոկոն ու լուլուն քո մոտ են եկե։ Ջիգար, հլը միատին բուկինիստի դեմքին նայի։ Ոս կարա մաման հավատա, որ այդ չորս հրաշալիքները իմ մոտ են եկել։ Ուրիշ ել չկա, Աձիկ, պտի համոզենք։ Ջիգար, դու լավ գիտես, որ ես չեմ առաջուն եմ, բայց դա առանձին ծառայությունը իր առանձին համամասնական համապատասխան վճարով։ Ուրեմ սենց են կանում, դու սենց ես գնում, ես բալկոնից եմ մտնում, Յանի նորև է գնում։ Պրիվյատ, մամուլկի են։ Բարև, Անարժան։ Աղջիկներ ձեր սուրճը, սա դառն է, իսկ սա առանց շաքարավազ։ Մայրիկ, մայրիկ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինձ թվում էր այս աղջիկները քեզ մոտ են եկել, Վարդան։ Ինչեր ես խոսում, մայրիկ, դու գիտես, որ իմ կյանքում կա ընդամենը երկու թատիկներ, Մոնիկայի ձախ թատիկը և աջ թատիկը։ Ինչպես ես կարող էի սրանց փոխեի իմ հրեշտակի հետ։ Ուզում ես ասել, որ այս Ֆիֆին և Ֆուֆուն եկել են Աձիկի մոտ։ Նրանց անունը Կոկո և Լուլու է, և նրանք եկել են ոչ թե Աձիկի մոտ, այլ Արրսի Աձիկի մոտ։ Համոզվեցիր, մամ ջան, դե լավ ես գնամ իմ ննջասենակ մի քիչ Մոնիկային կարոտեմ։ Լավ, տեսնում եմ գործերդ լավ են, շվայտ կյանքով ես ապրում, այդ դեպքում կվերադարձնես իմ 27,000 դրամ պարտքը։ Լրիվ մտքիսը սրել էր, այստեղ 30,000 է, են 3,000 զդաչին քեզ պայի, պետք չի։ Քեզ բարի ժամանց, Արկադի։ Բայց դու այդքան էլ դոդիկ չես։ Որակնոցները հանում ենք, իսկական տղամարդա դառնու։ Մենք քեզ դիդիկ ասենք։ Ինչ չբարձանանք իմ ննջասենյակ։ Լսի, Վավա, մենք նախ ընտրում ենք իսկական տղամարդկանց, այլ ոչ թե մամայից վախեցած դոդիկներին։ Ոնց, բա Վավա Կոկո Լուլու չի լինելու։ Չէ, լինելու ա Կոկո Լուլու Ձիձի։ Բա դու ինչ կասես, Ձիձի։ Արի, արի, արա, ադիկ ես, Ձիձի ես, ինչ ես, ես Հավաստի աղբյուրներից իմացել եմ, որ Կոկոն ու Լուլուն գալուց են եղել իմ մոտ, իսկ դու իրաց պերեխվատ ես արե, ինչ ես արե, արա, ոնց կարայր դու քո գիրկ կրծողի դեմքով երկու հատ թույն աղջիկ պերեխվատ անեիր։ Կարնեք, Կարնենիչ, նրանց գրավել է իմ տղամարդկային հմայքը։ Վարդանալ է բրնի դրան։ Եսա գամը տեղ վեգալ եմ դրա տղամարդկային հմայքն ու մթալ եմ։
Սիտը կսուհի, ես ու։ Սպասի չպատասխանես, դու գնում ես Ռաստով, կին ավտարիտետների երորդ սեսայուզնի սխոտկային։ Դավադիկ։ Դավադիկ ար։ Հասնեստեղ միատ կսիվա ուղարկի հանգիս լինեմ։